Եկեք դամ երեխեքը գորմեն, որ ընկել է երեխեն։ Ինքը հետ տվեց ու դրանից հետո ինքը իր գիտակցության չեկավ։ Ստորագրեք, որ մենք ձեզ տեղեկացրել ենք, որ երեխան կարող է դաժե վանաձորը չանցնի շտապողության մեքենայի մեջ մահանալ։ Կոսկորեստիա ճզմել լուղերին արուներ հավաքվել։ Ոչ մի բժիշկ չէր ասում, ասենք մի բան թեկուզ լավ կլինի, որովհետև ոչ մեկ չգիտեին ու հիահատությունից հետո ինքը կոմայի մեջ էր ընկել։ Ինձ թվում է ոչ էլ լսում էր ինքը, ուղղակի պաշկած էր ու ինքը անդադ գոռում էր։ Մենք ծառը որոշեցինք կտրենք, որպեսզի չքվի, չտենանք ծառը, բայց հիշողության մեջ կա այդ ծառն էլի։ Հաղթելով մահը, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։